Տնտեսական, քաղաքական, մարզական, մշակութային անցուդարձը, ձեռքբերումները, խնդիրներն ու դրանք լուծելու ճանապարհները, Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմի եւ ենթակա հիմնարկների գործունեությունը յուրաքանչյուր շաբաթ ամփոփում է Ֆորտունա հեռուստաընկերությունը, Վանաձորն ընդունում է բոլոր մարտահրավերները, մենք հետևում ենք, մենք տեղյակ ենք, մենք ներկայացնում ենք ընթացքը, արդյունքներն ու հետևանքները, Վանաձորյան օրեշտ դիտեք յուրաքանչյուր շաբաթ, ժամը 22:25-ին, կրկնությունները կիրակի եւ երկշաբթի օրերին. We'll be right back.